Firdus Prime Residence. Yerevan'ı Norkentrona. Վար երեկո, Մեծահապի եթերում Մեծարենանը, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ ԱՄՆ Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ, վար երեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Խաչիկյան։ Պարոն Խաչիկյան, տեղ ունեցա Վրաստանում ընտրություններ և վրացական երազանքը իշխանություն, այսինքն վերարտադրվեց։ Այս պարագայում Վրաստանում ինչ-որ կատարվում է մեր վրա, ինչ շահեկան ազդեցություն կարող է ունենալ, և տեսնում ենք, որ նաև խառնակչությունը հա այնտեղ գնում այդ հենց ՀԿ-ների հետ կապված, Սորոսի և այլն, ովքեր որ փորձում էին հա խժդժություններ մտցնել երկրում, և դրան զուգահեռ նաև ընտրություններ են սպասում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նոյեմբերի 5-ին արդեն պարզ կլինի, ով է նախագահ, եթե ընտրվում են հանրապետականները, ինչքանով ենք մենք էլի շահում դրանից, և եթե հակառակը դեմոկրատները, ինչ ազդեցություն կարող են ունենալ մեր վրա։ Վրաստանում այո, վրացական երազանք կուսակցությունը հավաքեց 54% և հաղթեց ձայների մեծամասնությամբ, այդ երկրները չընդունեցին, եվրոպական մի շարք երկրներ ասցին, որ դա կեղծված ընտրություններ էին, Սալոմին ներողություն, Բայդենը նույնիսկ, այո, դա պարզ էր, նախագահ Սալոմին ասեց, որ կեղծված ընտրություններ են, նաև շարունակել են պայքարը, և այսօր մի քանի ժամից լինելու է փաստորեն Թիվլիզի Մայդանը։ Դա շատ վտանգավոր է, ես բացարձակ չեմ խառնվում Վրաստանի ժողովրդի ընտրության մեջ, նրանք պետք է որոշեն, իմ կարծիքով մինչև հիմա ճիշտ էին պահում իրենց Վրաստանի ղեկավարները, որ չէին խառնում, չէին մտնում այս արևմուտք Ռուսաստան պատերազմի մեջ, շատ ճիշտ էին անում, որտեղ դա ապակայանացնելու էր Վրաստանը, դառնալու էր նոր Ուկրաինա։ Մեզ պետք է կայուն Վրաստան, մեզ պետք է ստաբիլ Վրաստան, եթե այնտեղ Աստված չտա, սկսվի Եվրոմայդան, բախումներ սկսվեն, անկայունություն սկսվի, դա իհարկե մեր վրա կազդի, մենք տրանսպորտային մեր ուղիները մեծ մասը Վրաստանով են գնում։ Հիմա կարծում եմ, որ ցավոք սրտի ռիսկը բարձր է, որ լինի բռնություն, լինեն բախումներ Վրաստանի պատերազմը նրա։ Դե Աստված չտա, իհարկե ես չեմ ցանկանում, որ դա լինի, բայց դա եղել էր անցյալում, արդեն Վրաստանում դա եղել էր։ Վրաստանը շատ կարևոր երկիր է, Կովկասի կենտրոնն է, և իհարկե Ռուսաստանի վարիմուտքը մրցում են ազդեցության համար։ Դա ինչպես միշտ պատմության մեջ դարերով, հազարյանակներով նույն բանն է, երբ որ ուժեղ պետությունները մրցում են ինչ-որ փոքր ռեգիոնի շուրջ, նրանք սկսում են ապակայունացնել այդ պետությունները, և ամեն մեկը դեպի իր կողմն է ուզում դա քաշել։ Քսարը պատերազմի ժամանակ ամբողջ աշխարհը բաժանված էր կոմունիստական և կապիտալիստական արևմտյան և արևելյան ճամբարների միջև, սա նորմալ է, դեց հույս ունենանք, որ բռնության գործը չի հասնի, դեպ դա մեզ համար շատ անբարե նպաստ կլինի։ Նաև այսպես մարդիկ կան, նույնիսկ մեր ժողովուրդը խոսում է, որ երբ ավարտվի Ուկրաինա, Մոսկվա պատերազմը, հնարավոր է այստեղ մեր վիճակը ավելի բարելավել։ Այս տրամաբանությունը ես իհարկե չգիտեմ, երբեմն մենք անընդհատ հա մեր հոգսերը, մեր ընդհանուր քաղաքական և աղետալի այս իրավիճակը գցում ենք Ռուսաստանի վրա, Ամերիկայի վրա, երբեք մենք մեր վրա պատասխանատվություն չենք վերցնում, այս դեպքում, երբ ավարտվի պատերազմը, այս դեպքում ինչ հնարավոր է մեզ հետ։ Այդ մեզ մասին եկեք, մեր մասին եկեք խոսայինք անպայման, կարծիքով պետք է արդեն որոշ բաներ կան, որ պետք է ասվեն։ Ինչ վերաբերվում է Ամերիկայի ընտրություններին, տեսնում եք, որ երկու թեկնածուն էլ շատ հավասար դիրքեր ունեն վերջի հարցումներով, անդադար հարցումներ անցկացվում, վերջերս Տրամփը 1% առավելություն ուներ, հիմա Emerson College-ում են անցկացել ինչ-որ հարցում, հավասար, 40-49 շատ հավասար է։ Դու գիտեք, որ Միացյալ Նահանգներում դա պարադոքս է, բայց 10,000 մարդու ձայնը կարող է որոշել 230 միլիոն բնակչություն ունեցող երկրի ապագան, որտև այնտեղ կա այսպես կոչված Electro College, ընտրողների ինստիտուտ, սա ուղղակիորեն ընտրություններ չեն, մարդիկ ընտրում են ընտրողներին, որոնք ընտրում են իրենց թեկնածուին, այսինքն լինում է այդպես, որ այնպես, որ եւ ամեն նահանգի բոլոր ձայները, որոնք հավասար են կոնգրեսմենների թվին պլյուս 2, այդ բոլոր ձայները գնում են հաղթողին, այսինքն բնակչության մի մասի ձայնը չի հասնում, իրենց ձայնը անտեսվում է, և շատ անգամ լինում է այնպես, որ ժողովրդական popular vote, ժողովրդական ժողովրդի մեծամասնության
Kven antesvum e. Օրինակ երբ Trump-ը հաղթեց Hillary Clinton-ի հետ այդ ընտրություններում 2 համարյա 3 միլիոն մարդու առավելություն ուներ Clinton-ը. Այսինքն նա իմոտ 3 միլիոն, նա 3 միլիոն ավելի շատ ձայներ ուներ, բայց նա պարտվեց, քանի որ Electoral College-ը այդ պրոպորցիաները անտեսում է, այսինքն դուք կարող եք ավելի փոքր բնակչություն ունեցող նահանգներում շահել ընտրողների ձայները, բայց ավելի մեծ նահանգներում դուք ձեր դեմ կարող են քվարկել ավելի շատ թվով մարդիկ, բայց իրանց ձայնը անտեսվի, որովհետև այդ համակարգը, Electoral College համակարգը անտեսում է իրանց ձայները, նրանք միայն ընտրողների ձայներով են շահում։ Մի քիչ բարդ է դա բացատրել, մի օր կբացատրեմ, բայց փաստորեն շատ փոքր խմբի ձայնը կարող է որոշել ամբողջ երկրի ապագան, եւ դա շատ անգամ եղել է Al Gore-ի ժամանակ, Al Gore-ը եւ George Bush-ը երբ ընտրությունների են գնում, Ֆլորիդայում մի քանի հազար մարդ որոշեց Միացյալ Նահանգների ապագան, որտեղ նա 8 տարի մնաց իշխանության, մի քանի հազար մարդ։ Մենք ինչ ունենք շահել ու թե չշահել, մենք ոչ մեկի համար այդքան կարևոր չենք։ Վերջերս տեսակ, որ բավականին էժանագին ձևով մեզ հիշեցին, այսինքն 4 տարի մեր մասին ոչ ոք չէր խոսում, հենց որ մեր ձայները պետք եղան, մեզ հիշեցին։ Տրամպը հիշեց բաների, Ղարաբաղցիների դուրս գալը Ղարաբաղից, հա, տեղահանումը, չնայած հենց այդ ժամանակ էր 2020 թվականին, որ պատերազմը սկսվեց, հենց նա էր նախագահ եւ նա ոչինչ չարեց, եւ իր պաշտպանության նախարար ասեց հայերը թող իրենց գլխի ճարը տենան։ Իսկ Կամելա Հարիսը ընդհանրապես ոչինչ, ես չեմ հիշում որևէ շուտ լուրջ հայտարարություն, չնայած այդ անգամ եթե նա աներ, դա կմնար միայն հայտարարություն։ Նրանք ուղղակի ձայների համար են պայքարում, հավատացնում եմ ձեզ, ինչպես ես ասացի, եթե նրանք գնան Ֆլորիդա, նրանք խոսելու են այնպիսի ձևով, որ Լատինա Ամերիկայից այդ ձայները շահեն, Ֆլորիդայում գիտեք շատ մեծ թվով ապրում են Կուբայից իմիգրանտները, նրանց ձայները շահելու ձևը դա կոմունիստական Կուբայի դեմ ելույթ ունենալն է, եւ ցանկները տալիս են ձեզ, գնում են Նյու Յորք, խոսում են Իսրայելի մասին, կգան Կալիֆոռնիա, հայերի մասին էլ կխոսեն, բայց մենք ոչ մի բան չենք փոխում, որովհետեւ Կալիֆոռնիան միշտ լինելու է դեմոկրատական ցավոք սրտի իմ համար, դեմոկրատական նահանգ։ Մեր ցանկները ոչ մի բան չեն փոխում իրենց համար։ Ինչ բայց եթե Տրամպը ընտրվի, նա ասել է, որ կփորձի կանգնեցնել Ուկրաինայում պատերազմը, և օգնությունը կկրճատի Ուկրաինան։ Գիտեք, որ արդեն 300 միլիարդից վաղուց անցել է այդ ընդհանուր թիվը, ամեն օր 5 միլիարդ, 8 միլիարդ, 10 միլիարդ ավելացնում են։ Նա ասել է, որ մենք դա պետք է դադարեցնենք։ Հնարավոր է, որ նա ճնշում գործածի, որ այս բորսադրի, որ այս պատրիազմը ավարտվի, բայց պետք չի մտածել, որ նա է ամեն ինչ որոշում։ Այնտեղ կա կոնգրեսը, այնտեղ կա ՊԴՊ-ը, այնտեղ կա այսպես կոչված արտաքին քաղաքականության էլիտան, որը ամեն ինչ պահում է իր ձեռքը, եւ ամեն ինչ լուծվում է ցավոք սրտի լոբիների եւ ազդեցության խմբերի եւ դոնորների կողմից, ոչ թե դեմոկրատական պրոցեսով, այսինքն կարող իրեն թույլ չտան, որ նա դա անի։ Բայց եթե դա անի, եթե Ուկրաինայում, ասենք, գնան ինչ-որ զիջումների եւ խաղաղություն հաստատվի, դա միանգամից չի նշանակում, որ մեզ համար ինչ-որ լավ բան կլինի, քանի որ մենք մեր սեփական արտաքին քաղաքականությունը տապալել ենք։ Ռուսաստանը վերցրել է ռազմավարական ուղղություն մեր ռեգիոնում եւ ամբողջ աշխարհում, ստեղծել հակակշիռ արևմուտքին։ Թուրքիան շատ կարեւոր երկիր է, Ռուսաստանում կա շատ ուժեղ պրոթուրքական լոբի, նրանք կարծում են, որ Թուրքիան պետք է սիրաշահել, բերել իրենց կողմը, Իրանին բերել իրենց կողմը, աշխատում են, որ այստեղ մեր ռեգիոնում լինի հակակշիռ արևմուտքին, արևմուտքը չմտնի։ Թուրքիան շատ լավ դա հասկանալով իրենց հետ շատ լավ խաղում է, եւ Ռուսաստանի հետ է խաղում եւ արևմուտքի։ Մենք խաղացող չունենք, որտեղ մենք ունենք անհասկանալի ռեկավարություն եւ անհասկանալի արտաքին քաղաքականություն։ Մենք վազվզում են Մոսկվայից Վաշինգտոն, Վաշինգտոնից Մոսկվա, մի օր մի բան են ասում, մյուս օր մի բան են ասում, չես հասկանում նրանք ինչ անում։ Վերջերս ինչ որ, չգիտեմ, գուցե ուղղակի բոլորս ուզում ենք ինչ որ հուսալի բան տեսնենք, տեսակ, որ սկսեցին մի քիչ ավելի ռացիոնալ ձևով իրենց պահել, գնացին BRICS, մասնակցեցին այնտեղ, սկսեցին հավասարակշռել իրենց արտաքին քաղաքականությունը, բայց 6 տարի հետո դա ում է պետք։ Արցախը կորցնելուց հետո, Հայաստանը ջախջախելուց հետո, այս պատերազմից հետո սա հիմա ունենալով գերիներ, գերիների մասին չխոսել, չխոսել ունենալով այդ միջանցքի հարցը, որը էլի ինչ որ առաջադիմություն ես տեսա, նրանք սկսեցին խոսել վերջապես ուղղակի հեշտացված վիզային ռեժիմի եւ մաքսային ռեժիմի մասին, որի մասին մենք խոսել ենք, ես խոսել եմ 2 շաբաթ առաջ։ Ոչինչ, լավ է, որ գոնե փորձում են ինչ-որ բան անել, բայց որոշ մարդիկ կան, որոնք պետք է ուղղակի չզբաղվեն արտաքին քաղաքականությամբ։ Ես չեմ ասում, որ այնտեղ բոլորը վատն են, չգիտեմ, ես մարդկանց չեմ ճանաչում, գիտեք, ես ներքին քաղաքականությամբ չզբաղվում, բայց ակնհայտ է, որ մի 2-3 մարդ կա, որ չպետք է զբաղվի արտաքին քաղաքականությամբ, այդ մարդկանց մի կողմ դրեք,
թող զբաղվեն, ինչ գիտեմ, սոցիալ ցանցերով, կլաուզա գրելով, վիդեոներ հանելով, ինչ որ մի ուրիշ բանով։ Սա իրանց գործը չի։ Եթե նրանք հասկանում են հիմա վերջապես, որ շատ վտանգավոր իրավիճակ է, պետք է հավասարակշիռ պահել, իրենց լուրջ պահել, իրենց շատ լավ է, ողջունել է, բայց ես մեծ հույսեր չէի կապի իրենց հետ, ու մեր կողքը տեսնում եք մի ուրիշ շատ վտանգավոր իրավիճակ Իրանի շուրջ, Իսրայելի հակահարվածը բավականին զուսպ էր, ու կարծիքով պայմանավորություն կար Միացյալ Նահանգների հետ, որ առայժմ պատերազմ սկսվի, քանի որ եթե սկսվում է պատերազմ, դա միանգամից օգտագործվելու է դեմոկրատների դեմ, որ դուք ամենտեղ պատերազմ եք սկսում, և երկրորդը պատերազմի ժամանակ մարդիկ ավելի ուժեղ լիդեր են ուզում, ուժեղ ղեկավար, և հնարավոր է, որ շատերը համակրեն Տրամպին պատերազմական ժամանակ։ Դե դժվար է ասել, դե հոգեբանական շատ վերսիաներ կարող վարկածներ կարող լինել, բայց ամեն դեպքում Ամերիկան չի ուզում պատերազմ։ Դրա համար ինչ որ պայմանավորություն կա, դա չի նշանակում, որ այսպես շարունակվելու է, որտեղ նոյեմբերի 5-ից հետո Իսրայելը զգուշացրել է, որ մի քանի ալիք է լինելու, մի քանի որ խանգարող օղակ կարող է հանդիսանալ։ Պարոն Խաչիկյան, նաև այս տարի COP29-ը տեղի ունենալու Ադրբեջանում, ես իշխանով որտեղյակ եմ, հրավեր եղել է մեր կողմը և Արարատ Միրզոյանին են հրավիրել։ Ես հիմա չգիտեմ, թե այստեղից ովքեր ներկա գտնվեն, եթե նույնիսկ գնան, ինչ սպասելիքներ ունենք։ Գիտեք, նախ տարօրինակ է, որ մեր ղեկավարության ներկայացուցիչները կգտնվեն մի քաղաքում, որտեղ բանտում նստած են մեր հայրենակիցները, և նրանց բաց չեն թողում, չնայած որ մենք համաձայնագիր ունենք, չէ՞, նոյեմբերի 9-ին։ Ես չեմ խոսում Ղարաբաղի ղեկավարների մասին, որոնք նույնպես արժանի են մեր ուշադրության, բայց փաստորեն խախտվում է պայմանագիրը, և մենք գնում ենք Բաքու, փաստորեն ասում ենք, որ դա նորմալ է, մենք ընդունում ենք, դա։ Դե Նիկոլա հայտարարեց, եթե մենք դրա մասին անդադար խոսենք, մենք չգիտենք որտեղ խանգարենք և ինչ խոչընդոտների առաջ կկանգնենք։ Դրա համար մենք լռում ենք գերիների հարցում։ Երկրի ղեկավարի գործը այն է, որ նա գործ անի, ինչ որ բան անի, ոչ թե ասի, եկեք չանենք, որ չխանգարենք, այդպես չեն ասում սովորաբար, դե այնտեղ անհույս վիճակ է։ Իսկ ինչ նրանք այնտեղ կասեն, Նյու Յորքում ինչ ասեցին, Նյու Յորքում իրանց մեսեջը ինչ է, դուք հասկացար մի բան իրանց ասեցից, ամեն ինչ լավ կլինի, մենք լավատես կլինենք, լավից լավ խոսանք, որ լավ լինի, այդ ինչ էր, դուք հասկացաք, իսկ ուրիշ բան եք սպասում Բաքվում, սա շատ տարօրինակ է, որ այսպիսի քայլ է արվում, եթե կարծում են, որ ինչ-որ բան օգուտ կբերի, թող անեն, բայց ես չեմ տեսնում, դա ինչպես մեզ կօգնի։ Եվ պարոն Խաչիկյան, նաև չեմ կարող չանդրադառնալ քա, որովհետև ես նաև ուզում եմ փակագծել, բացենք, սրբազան շարժմանն եմ ուզում անդրադառնալ, այն որ անդադար ասվում էր, որ տապալվել է շարժումը, իրենք փորձում են հակառակը պնդել, որ մենք ամեն ինչ անում ենք, հիմա կտեսնեք փողոցները նորից կողողվեն մարդկանցով եւ այլն եւ այլն, եւ տեսանք որ համալիրից հետո, երբ որ հավաքվել էին համալիրում բավական մեծ թվով մարդիկ, եղավ մեկ մեծ հավաք, եւ դրանից հետո հանրային հեռուստաընկերությունում սրբազանը ձայն ուզեց, ձայնը տվեցին, ուղերձ հղեց ժողովրդի, ավելի շատ ժողովուրդ հավաքելու իմաստուն էր, հա, ուղերձը, որ ավելի շատ մարդիկ հավաքվեն։ Հաջորդ հանրահավաքին տեսանք, որ մարդիկ նույնն էին, գրեթե ավելի պակաս, քան նախորդը։ Եվ նաև դուք, հա, ձեր մասնակցությանն եմ ուզում նաև անդրադառնանք, որովհետև դուք առաջիններից էիք, որ քայլելով, սրբազանին աջակցելով միտքը գաղափարը եկաք հասանք Երևան, եւ ինչու շատ արագ մարեց այն վիճակը ձեր կողմից, եւ դուք շատ արագ հեռացաք շարժման մասնակիցների շարքից, նաև կուզենայի անդրադառնանք այս վերջում, երբ որ արդեն տեսնում եք, որ շարժումը գոյություն չունի։ Դե եկեք փաստերին նայենք, փաստ այն է, որ իսկապես ժողովուրդը դուրս եկավ փողոց, մենք բոլորը սատարեցինք այդ շարժմանը, սատարում ենք այդ շարժմանը, մեծ թվով մարդ կար Երևանում, ես 18 թվին ցավոք սրտի մի քանի օրով հավատացի այս խմբին և իրենց հետևից էլ գնացի, ես շատ տարօրինակ մարդ եմ, ինչ որ մի բան որ ասում են, ես հավատում եմ, դա շատ վատ սովորություն է իմ մոտ, ես դա բան եմ թարգեմ տվել արդեն, և էլ ոչ մի շարժումների մեջ չեմ մասնակցել, որտեղ տեսնեք ինչ է ստացվում վերջում։ Մենք բոլորը սատարեցինք, օգնեցինք, ես շատ հարգում եմ Բագրատ Սրբազանին, ես որևէ բան չեմ ուզում ասել, որ ինչ-որ ձևով են խանգարի, կամ ես այսպես կոպիտ ասած հետևից խփող չեմ, ես դες բան չեմ ասի, ես ունեի ուղղակի երկու ցանկություն, ես որ այնտեղ գնացի, այնտեղ կար Գառնիկը, այնտեղ կար Սրբազանը եւ Սուրենը, ես հենց ասացի ամեն ինչով կօգնեմ, ինձ ոչինչ պետք չէր, ես հիմա էլ եմ ուզում ասեմ, ինձ բացարձակ ոչինչ պետք չի, ես որևէ քաղաքական ամբիցիաներ չունեմ, ինձ աթոռ պետք չի, ինձ պաշտոն պետք չի, ես չեմ կարա
անկամ եթե վաղը ինձ ինչ-որ բան առաջարկեն, ես չեմ կարող, ես դասեր եմ տալիս, ես գիրք եմ գնում, ես շատ զբաղված եմ, ես իշխանության կան չեմ կարող։ Շատ օրինակ մասնակցում են հենց աթոռ ունենալու։ Դա էլ մեզ տապալեց, ես ուրախ եմ, որ դուք դա ասեցիք, հենց դրա պատճառով տապալվեց մեծ մասը, որովհետև մենք չկարողացանք ազատվել այդ գերի Նապոլեոններից, կներեք շատ կոպիտ ասեմ, գյուղի Նապոլեոն, մի քանի մարդ կա, մի քանի, որոնք իրենց այդ նարցիստական այդ էգոն չեն կարողանում մի կողմ դնել։ Ես ներողություն եմ խնդրում, որ ասեն արդ ագրեսիվ եմ խոսում, բայց չի կարելի անընդհատ նույն բանը անել եւ սպասել, որ մենք բոլորս դա կուլ ենք տալու ամեն անգամ։ Սա առաջի անգամը չի, անցյալ անգամ նույն բանն էր։ Ղարաբաղը, որ հանձնվում էր, նույն բանը, մարդիկ դուրս եկան մեծ թվով փողոց, տեսան որոշ մարդկանց, շուռ եկան, գնացին տուն, ու ինձ բոլորը ասում են նույն բանը։ Այս մարդկանց հնարավոր չի բացատրել, որ մենք չենք ուզում իրենց տեսնել։ Ուրեմն նրանց նպատակը ժողովրդի համակրանքը չի, նռնակները, երբ որ հենց կառավարության մոտ գցեցի ժողովրդի վրա, ժողովուրդը ավելի շատացավ հենց Արցախը հանձնելու օրերին, եւ օփ ռուպրը ձեռը եկավ Անդրանիկը, հա, Թևանյան, եւ ժողովուրդը գնաց տուն։ Այսինքն այս վիճակում անընդհատ շարժումներ ստեղծել եւ շարժումը ծրելու իմաստը ո՞րն է։ Սա անիմաստ է, ես որևէ անուն չեմ տա, սահմանափակվեմ ասելով, որ կան այդ նարցիսական որոշ այդ հատկությունները եւ այդ գյուղի Նապոլեոնի սինդրոմը կա որոշ մարդկանց մոտ, ես այդ անձի մասին չեմ, դա մասին չի։ Կան այսպիսի մարդիկ, բոլորը նրանց գիտեն, նրանք չեն ուզում ընդունել, որ մարդիկ չեն ուզում իրանց տեսնել, ժողովրդը դուրս է գալի, տեսնում է, որ էլի սրանք են, ասում են լավ, մենք գնացինք տուն, թող էս մեկը մնա, եթե էս է, ուրեմն թող էս մեկը մնա, ու ամեն անգամ նույն բանը։ Իմ ինձ հարցնելը ոչ մի իմաստ չունի, դուրս գանք փողոց, մարդկանցից հարցրեք, նրանք դες կասեն նույն բանը, որտեվ ես իրանցից նույն բանն եմ լսում։ Եվ ցավոք սրտի այնպես ստացվեց, որ մեր ժողովուրդը բոլորից խելոք է փաստորեն, որովհետև ես որ աջակցում եի, դուրս էի գալիս, սատարում եի, ինձ զգուշացնում էին, ինձ ասում էին, որ դու չես հասկանում, սա ինչ է, դու չգիտես։ Ես ասում էի, ոչ, պես չի, այդպես չի, ես իրանցից վիճում էի։ Պարզվեց, մեր ժողովուրդը շատ խելոք ժողովուրդը, խելացի ժողովուրդը, դե պարզվեց չի, մենք գիտենք դրա մասին։ Ես չեմ, էլի ոչ մի բան չեմ ուզում ասեմ, որ ինչ-որ ձևով վնասեմ ոչ մեկին, բայց չի կարելի անընդհատ անտեսել փաստերը եւ աչքերը փակել, որովհետեւ մեկ անգամ եւս այդ մարդիկ, որոշ մարդիկ տապալեցին, մեկ անգամ եւս շարժումը եւ ցույց տվեցին որոշ տվյալներով, անգամ մեր որոշ ղեկավարների ռեյտինգները բարձացան ժամանակավոր։ Ես այդպեսի բան եմ լսել, ես չգիտեմ դա ճիշտ է թե չէ, դա ամեն արդեն այն ինչ կարելի ասել։ Ինչ վերաբերում էին վերաբերմունքին, ես սատարում էի, սատարում եմ, ինձ շատ քննադատեցին որոշ մարդիկ, ոչ բոլորը, ես որ ես գնացի Պետրոս Ղազարյանի մոտ, որտեղ ես ինչ ավելի չեզոք պահեցի, ավելի նեյտրալ պահեցի, եւ մարդկանց մի մասին դա դուր չեկավ, շատ դուր չեկավ, ինձ շատ քննադատեցին, որ Պետրոսը ինչ որ ավելին էր, քան սպասում ենք պարոն Խաչիկյանից, այսինքն հարցադրումների պահով, որտեղ նրանք սպասում էին կռիվ, մարդիկ ուզում էին բոքս տեսնել, դա էլ է հնարավոր, կարելի է նաև այդպես մոտենալ, ես պրոբլեմ չունեմ, եթե կռվի հարցը կարելի է գնալ, ինչ-որ փաստերով, բաներով գորգորալ, դրա վրա բան կարելի է, դա պրոբլեմ չի։ Իմ նպատակը ուրիշն էր, իմ նպատակը այն էր, որ փորձել ցույց տալ, որ կարելի է անգամ այս, դե գիտենք, որ որոշ խումբ կա, չէ՞, ում շայրը այնտեղ ներկայացված են, կարելի է ինձ հետ խոսել, առանց վիրավորելու, առանց հայհոյելու, նորմալ այդ մարդկանց հետ խոսել, որտեղ այնտեղ գուցե մի խումբ կա, մի մասը կա, որ իսկապես ազնիվ մարդ է եւ ինձ հետ ցավում են ժողովրդի համար։ Իմ համար շատ կարեւոր է, որ մեր մոտ հաստատվի վերջապես մի բան, որ ես շատ սիրում եմ անգլիացիների մոտ, ամերիկացիների մոտ, նրանք կարող են շատ հանգիստ, առանց վիրավորելու ժպիտով ձեր հետ չհամաձայնեն, եւ դա շատ կարեւոր է, որտեղ դա ստեղծում է իրենց մոտ մտկերի մրցակցություն, որոշումները ընդունվում են մի քանի աղբյուրից, մի քանի մարդու կարծիքը հաշվի առնելով, դա իրենց ուժն է, դա արևմտյան դեմոկրատիաների ուժն է, որտեվ այնտեղ բռնապետական ձևով չեն ընդունվում որոշումները, դա ուժ է իրենց տալիս։ Ես ուզում եի ցույց տալ, որ մենք կարող ենք հանգիստ խոսել, եթե մարդիկ հաջորդ անգամ բոքս են ուզում, կարելի է բոքս անել, ես բոքս պարապել եմ ինջալացի հետ բոքսը ժամանակ, դա պրոբլեմ չի, բայց ես ակլորների կռիվ չէի ուզում դա դարձնել, ես ուզում էի նորմալ խոսել, իրար հասկանալ, եւ հետո ինձ հարցեր էին տրվում ուրիշ մարդկանց, մի ուրիշ խմբի հայացքների մասին, դուք պատկերացեք, վաղը ես գնամ H1 եւ ինձ հարցնեն, թե դուք ինչ եք կարծում շարժման մասին, ես ձեր անունից այնտեղ խոսեմ,
դուք ինձ զանգ տաք, ասեք պարոն Խաչիկյան, ձեզ ով էր խնդրել, դուք գնաք առաջի ալիքով, այնել ամբողջ հանրապետությունով, իմ անունից խոսեք, ես ձեզ թույլատրություն տվել եմ։ Պրովոկացիան աշխատում է շատերի մոտ եւ սիրում են այդ բախումներին։ Դե ես հասկանում եմ, դա բան է, հերոստատեսություն է, նա լրագրող է, ես չեմ գանգատվում, հարցերը կոնկրետ են, հարցերը դրամաբանական են, խելացի հարցեր են։ Ուղղակի ես այդ խմբի հետ կապ չունեմ, որպեսզի իրանց ներկայացնեմ։ Եվ եթե ես այդպեսի բան անեի, այնտեղից շատ լուրջ բողոքներ կարող են գային եւ նրանք ճիշտ կլինեին։ Բայց իհարկե ինձ քննադատեցին նեյտրալ լինելու համար։ Դա պրոբլեմ չի։ Իմ ասածը ինչ է, մենք տեսանք մեկ անգամ եւս, որ մեր ժողովրդի այդ վերաբերմունքը, որ նրանք սկեպտիկ ձեւով վերաբերվեցին, որոշ ասելը դա արդարացված էր փաստորեն։ Նրանք ինձանից շատ գիտեին, մարդիկ ինձանից շատ են հասկանում, որտեղ ես այստեղ երկար չեմ ապրել, ես ոչ մեկին չեմ ճանաչում։ Ու չեմ էլ ուզում, ես սրանից հետո էլ ոչ մի բան մեզ չեմ ուզում մտա։ Դե մարդիկ լիքը այսպես հա, շարժումներին են մասնակցել, խաբվել են եւ թրծվում են։ Իսկ դուք իրանց մեղադրում եք։ Երբ որ նրանք ամեն անգամ գալիս են, բանից ռայոններից մարդիկ են գալիս, մեքենաներ են նստում, գալիս են Երևան, որ գան լսեն այդ բարերը, այդ իսկ բոլորի մասին չեմ խոսում։ Նրանք ուզում են ծրագիր, նրանք ուզում են նոր ուժեր, նրանք ուզում են նոր ворակ։ Դրա տեղը նրանք լսում են այդ նույն կարկախոսները, որոնք լսում են երկու տարի առաջ։ Այսինքն այս մարդկանց չի հետաքրքրում, թե ինչ է լինելու մեր ժողովրդի հետ, նրանք ուզում են ապահովել իրենց աթոռները։ Դե երբ որ մենք ասում ենք գործողություններ, նրանք ասում են օրինակ գործողություն արեցինք, ասում են որն է ձեր գործողությունը, ասում է Նիկոլի Խրթվիլակ առանք գնացինք դատախազության առաջ եւ պահանջում էինք ինչ որ իրավական արդարադատություն եւ այլն եւ այլն։ Դա գործողություն է։ Դե դա ված չի, բայց ինչ որ ծրագիր է պետք եւ ամենակարևորը մարդիկ են պետք, ում ժողովուրդը կհավատա, կվստահի, որովհետեւ տեսնում եք մեծ ամասնությունը իմ իմացածով մի մասը կա, որ ասում են նախկինների ռնակն է, ռնեք են ժամանակը, մենք շատ լավ էլ կուզենայինք նախկինների հետ ապրել, մի մասը այդպես է ասում, որտեղ այն ժամանակ Արցախ ունենք, անվտանգություն ունենք եւ այլն։ Մի մասն էլ ասում է, չէ, եթե հինն է անցյալն է հետ գալու, ավելի լավ է թող սա մնա։ Ինձ մի հարցրեք, դուրս եկեք փողոց, ես երկուսով եկեք դուրս գանք փողոց, մարդկանցից հարցեմ, տեսնենք նրանք ինչ ասում։ Հա, հա, իհարկե, այդ թող նրանք ասեն, ինձ ես սրա մեջտեղը չեմ ուզում ելնել, բայց փաստորեն ստացվեց, որ այո, մեր ժողովուրդը բավականին խելացի ժողովուրդ։ Ասում եմ, ստացվում է, որ Ալենը ճիշտ է, հա, երբ որ ասում է այս ընդդիմությունը մեզ համար ասո պարգևը։ Եթե ինձ թույլ տաք, ես չեմ ցիտի այդ անձին, ես փորձում եմ։ Ստացվում է, որ իրենք շատ լավ գիտեն ինչա կատարվում հակառակ կողմը եւ իրենք։ Դե նայեք փաստերին, փաստը այն է, որ այս մարդկանց ամեն անգամ դուրս գալը, ես ինկատի չունեմ բոլորին կամ բոլոր ընդդիմականներին կամ այդ ընդդիմությունը կամ որոշ մարդիկ կան, շատ կոնկրետ մարդիկ։ Ես ասել եմ մի անգամ իմ ընկերուհիս, ասել է, ես իրանցից մեկին իմ բնակարանս կնվիրեմ, մենակ նա դուրս չգա փողոց։ Ես իրան կխնդրեմ գա իմ տանը մնա, մենակ դուրս չգա փողոց։ Չի ազդում, չի ազդում, այդ իրանց այդ էգոն, այդ ներքին Նապոլեոնը չի կարողանում գնա միտեղ քնի, չի ստացվում, հասկանում եք։ Ու սենց ամեն անգամ։ Եվ հիմա պարոն Խաչիկյան, այս մեզ մոտ երբ որ ոչինչ չի ստացվում, հա, իշխանությունը առիթից օգտվում է անում ինչ որ անում է, այսօր կոնկրետ ոչ միայն Սյունիքը, այլ ամբողջ Հայաստանը զոհասեղանի վրա է դրված, եւ մենք այս իրավիճակում ինչ կարող ենք անել։ Էլ ինչ կարող ենք անել։ Կամ նույն արտաքին խաղացողները, երբ որ մենք այսպես դռները բացել ենք եւ ասում ենք ինչ ուզում եք արեք մեզ հետ, դուք եք որոշողը, մենք այլևս ձայն չունենք։ Դե մեր հաշվին ինչպես միշտ ամեն ինչ որոշվել է, մենք փաստորեն չկարողացանք տալ մի մեծ խումբ պետական գործիչների, պետական լիդերների վերնախավ, ինտելիգենցիա բան, այդ սա կամ չեղավ կամ եղավ ու փախավ, որտեղ իրենց մեծ մասը ստեղ չեն ուզում մնալ, նրանք որ ստանում են կրթություն, փախնում են, կարծում են այդ է իրենց տեղը։ Ինչ կարող են, ոնց կարող են մեղադրել մարդկանց, եթե օրինակ իմ սեփական նախկին համասարաններում ես փոխում փորձում եմ ինչ որ բան փոխել դեպի լավը, ուսանողներին ամերիկյան ստանդարտներով դաստար ու կուրսերը ինձանից խլեցին, որ ես չկարողանամ իրանց առաջ տալ, բայց դու գիտեք, որ ես շարունակում եմ եւ ես շարունակելու եմ եւ ես թույլ չեմ տա, որ մեր ուսանողներին խեղդեմ, նրանք ստանալու են ամենաբարձր կրթությունը, որ ես կարող եմ ինձ տալ, դա չի կաներ։ Այս մեր գավառականությունը խեղդում է մեզ, գավառական այդ հակախավը, ես այդպես եմ նրանց կոչում, նրանք խեղդում են, որ ոչ ոք չփորձի այստեղ ինչ-որ բան առաջ տանի, որտեղ դա նրանք տեսնում են որպես սպառնալիք իրենց։ Եվ նաև հա այն միտքը, որ նաև հա ժողովուրդն է ուզում նոր մարդիկ կգան եւ այլն։ Ես դա եմ լսում արդեն։ Այո, հիմա ով կարող է լինել օրինակ ես ձեզ կամ ես ինձ
nor martov, parun Khachkyan. Ես որպես քաղաքացի, որպես մարդ, ես մենք բոլորը ՀՇ-ականներից եկած, ՀՇ-ի ծոցից դուրս եկած մարդիկ են, եւ դրան գումարած դաշնակցություն Գիտեք, ինձ համարները չեն հետաքրում, համար 1, 2, 3 կամ D, հա, համար չեղավ, չէ՞, դաշնակների համար, նրանք ուղղակի մնացին դաշնակցություն։ Աստված իրենց հետ։ Ինձ չի հետաքրքրում, որ խմբից են։ Մարդիկ պետք է գան, որոնք, ինչպես արևմուտքում է դարվում, մի կողմ դնեն իրենց կուսակցությունը, այդ խումբը, որին նրան պատկանում է, ունենան փորձ, գործից հասկանան եւ կարողանան կոմպետենտ ձևով միավորվեն իրար հետ, ինչ որ կոմիտե ստեղծեն, կոմպետենտ ձևով ղեկավարեն։ Ես որպես քաղաքացի կտեսնեի ինչ որ ղեկավար, որ անցյալում ղեկավարել է, ասենք, մեծ հիմնարկ, գուցե ոչ միայն Հայաստանում, գուցե արտասահմանում ինչ որ փորձ է ունեցել, կրթություն ունի, լավ կրթություն ունի, լավ փորձ ունի։ Հասկան, այդպիսի մարդիկ թող հավաքվեն, գալ, ես կոգնեմ։ Այո, ես ամեն ինչով կոգնեմ, ես ոչ մի ձևով չեմ կարող մտնել ինչ որ բանի մեջ, բայց ես ինչ ինձանից ասում եմ, ես ի դեպ 18 թվին ես շատ միամիտ մարդ եմ, այնքան որ շարժումը որ սկսվեց, ես էլ եմ ուզում օգնել, ինչ որ բան դեպի լավը գնալ, եւ ես առաջարկեցի այս խմբին ասեցի, ես ինչ որ պետքա կանեմ, ինձ ասեք, ես ոչ պաշտոն եմ ուզում, ոչ աշխատավարձ եմ ուզում, ոչ էլ Facebook-ում լայքեր եմ ուզում, դուք ինձ ասեք, ինչով ես կարող եմ օգնել։ Ինչ եղավ։ Ոչ մի պատասխան, ոչ մի պատասխան։ Հա, դուք հարմար չեիք իրենց։ Որտեւ ամեն մեկը իր վոլեյբոլի թիմով է խաղում, ախր դա պետքա վերջանա, չէ՞ մի օր։ 1 2 3 4 էտա մեր մոտ էտա քաղաքականությունը էտա որ հարցն ես ձեր գաղափարախոսությունը իդեալոգին մարդկանց մեծ մասը չի կարողանալ պատասխանել ինչպես ասում են չէ քաղաքականությունը մեծ խելք չի պահանջում չէ դե փաստորեն այսպիսի քաղաքականությունը որ ուրեմն ոչ ոք թող մեր շորթին չմեղադրի դե փաստորեն ստացվում է իրանց մեղքը չի որ այսպես է Եվ պարոն Խաչկյան, ես նկատում եմ, որ կուսակցականներ, բոլորը այսպես դիմադիրները պատրաստվում են 26 թվականի ընտրություններին։ Նույնիսկ ցուցակներ են կազմում արդեն անուններ, ովքեր կարող են լինել մյուս ազգային ժողովում։ Դա շատ տխուր է, որովհետև մենք կարողա մինչև 26 թիվը չքաշենք։ Այո, դա է։ Մենք հաստատ չենք քաշի, եթե սեն շարունակվի։ Կասնենք մինչև 26 թիվը։ Չէ, ես չեմ կարծում, որ մենք այս տեմպերով, եթե Հայաստան ապամոնտաժվի, մենք ամեն ինչ զիջենք վաղը այստեղ արդեն լինեն թուրքական եւ ադրբեջանական ընկերությունները այստեղ ադրբեջանցիների վերադարձի հարցը բարձացվի եւ մենք ոչ մի ձեւով չենք կարողանում դրան դիմադրել մենք 1.5 տարի չենք քաշի ես չեմ կարծում մանավանդ որ սահմանազատուն եւ սահմանագծում այդ գործարքը արդեն իսկ սկսել են արագացնել process-ը հա այո դրա համար ես ասում եմ գուցե այդ խմբում գուցե ճիշտ կլինի հենց այդ խմբում որ նոր մարտիկ կան, եթե նրանք որևէ փորձ ունեն, կրթություն ունեն, կարող են ինչ-որ բան անել։ Միավորվեն կադրերի հետ, որոնք մենք ունենք, անկախ նրանից, թե որ խմբից են։ Որտեղ պատերազմի ժամանակ խորհրդակցություններ եղել են, չէ՞, կանչել են, չէ՞։ Անպայման պետքա ոսկորին հասնի դանակը, որ դուք սկսեք իրար մեջ խոսել։ Պատերազմի ժամանակ կարելի էր, իսկ հիմա չի կարելի։ Իսկ կարելի է մինչև պատերազմը խոսեք։ Թո խոսեմ, կոնկրետ կոմպետենտ մարտիկ առաջ կան, ոչ թե ղժղժան կներեք ստեղից ընդեղ վազվզեն, այլ նորմալ քաղաքականություն։ Հավասարակշիր լուրջ քաղաքականություն մենք ընդունենք, հետո որոշենք, որը խմբից եք դուք, հետո թողելի ընտրություններ լինեն, բայց մենք չենք քաշի սենց, այս տեմպերով մենք մինչև 26 թիվ չենք քաշի։ Այն դեպքում, որ տեսնում ենք, որ Նիկոլը դռնե դուրն գա, արդեն իսկ հաուժաշավա սկսել հեծանիվով։ Արդեն։ Այո։ Տրիկոյով։ Այո։ Սա շատ տխուր է, շատ տխուր է, որ մենք այսպիսի ռեկավարություն ունենք եւ շատ տխուր է, որ մենք այսպիսի ուզում եմ ասել անդիմություն ունենք, բայց չեմ ուզում բոլորին վիրավորել, փորձեցինք դա անել, բայց մարդկա… Եվ շատերին դուր է գալիս է, պարոն Խաչկյան, տրիկոն, հեծանիվը, որտեղ կարևոր թեմաները մնում են ստվերում, խոսում է ընդամենը հեծանիվային քաղաքականությունից եւ նա ինչ տրիկո էր հագել։ Ուրեմն այն մարդկանց այդ մասը, որ ում դա դուր է գալիս, նրանք արժանին, ուրեմն նրանք արժանին, եկեք էլ չջղայնանանք, մեր ներվերը չուտենք, ուղղակի ընդունենք, որ երևի մեր մոտ չի ստացվում պետություն ունենալ։ Դե ուրեմն տենց այս շատ զղջում եմ։ Հետաքրքիր է, որ այն մարդիկ, ովքեր ինձ քննադատում են հմեկ գնալու համար եւ զուսպ խոսալու համար, հետո վերջում հասկան ասեցին, որ հա, մենք հիմա հասկացանք։ Մենք հիմա հասկացանք։ Շատ տխուր է, շատ տխուր։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։